մասին, որ մեր հետ է։ Ես պատկանը վերնագրել եմ Աստծո ձեռքը մեր հետ։ Գիտեք, իրականում մեր օրերի մեջ մենք ամեն մեկս ավելի ավելի Աստծո ձեռքի կարիք ունենք, Աստծո ներկայության կարիք ունենք, ու այս օրերի մեջ մեր ազգը Աստծո հրաշալի ձեռքի կարիք ունենք։ Ուզում եմ խոսել այդ մասին, թե ինչ ձևով Աստված ինքը ազդում է իրավիճակների վրա։ Եվ Աստծո հրաշալի խոստումները այսօր էլ մեր հետ է։ Ու կարևորը, որպեսզի ամեն մեկս կարողանանք տեսնել եկեղեցու պատմության մեջ, Աստվածաշնչում նկարագրված պատմությունների մեջ, մենք տեսնում ենք հրաշալի Աստծո խոստումներ, որոնք եկեղեցուն առաջ են տարել, որոնք Իսրայել ժողովրդին այդ խոստումներին հավատալով իրանք ուղղակի առաջ են գնացել։ Ուզում եմ ամեն մեկի քաջալերել, եթե ուզում ես Աստծո ձեռքը տեսնել քո կյանքի մեջ, հավատ գնցայր Աստծո խոստումներին, որոնք հրաշալի ձևով կազդեն քո կյանքի վրա։ Ուզում եմ միասին նայենք առաջի կորինթացիների երկրորդ գլխի 5-ից 10-րդ համարները, որոնք շատ հրաշալի համարներ են։ Այդ ինչպես գրված է, ինչ որ աչքը չտեսավ և ականջը չլսեց և մարդու սրտի մեջ չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Մենք տեսնում ենք հրաշալի մի խոսք, առաքյալ ինքը խոսում է հետևյալի մասին, որ այն ինչ որ մարդու ականջը չի լսել և աչքը չի տեսել, Աստված պատրաստել է իրեն սիրողների համար։ Գիտեք, ստեղ կարևորը, որպես մենք կարողանանք տեսնել, Աստված ամեն տեսակի օրհնություն պատրաստել է իրեն սիրողների համար, իր անունը կանչողների համար։ Ու այս խոսքերը կարդալով մենք կարողանում ենք այս օրերի մեջ ավելի ավելի քաջալերվել, որ Աստծո ձեռքը մեր հետ է, Աստծո ներկայությունը մեր հետ է, ու ոչ միայն մեր հետ է, այլ Աստծո ձեռքը նաև մեր ազգի հետ է, մեր ժողովրդի հետ է, Աստծո ձեռքը այս երկրի վրա է։ Իհարկե, հետո Սուրբ Գրային համարներ կարդալով ես կփորձեմ որոշակիորեն խոսել այն մասին, գուցե եթե դու հարցնես, ինչու համար է սահապիշկ, ինչու համար է խնդիրը, եթե Աստծո ձեռքը մեր հետ է, բայց իրականում Աստծո ձեռքն է, որ մեզ առաջնորդում է ճշմարտության մեջ, անկամ այս դժվար իրավիճակների մեջ։ Ուզում եմ մեկ անգամ ևս հավատ գծայեք այս հրաշալի խոստումին, այն ինչ որ ականջը չի լսել ու աչքը չի տեսել, Աստված պատրաստել է իրան սիրողների համար։ Ու մենք ամեն մեկս որպես Աստծո ժողովուրդ մարդիկ ենք, ով սիրում ենք Աստծուն, մարդիկ ենք, ով կանչում են Աստծո անունը, ու Աստծո խոստումները մեր ամեն մեկի համար է։ Ու 10-րդ համարը, եթե մենք ուշադրություն դարձնենք, 10-րդ համարը վկայում է այն մասին, թե ինչն է վկայում այս ամենի մասին մեր մեջ, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բաներ քննում է և Աստծո խորությունն է։ Աստծո ձեռքի մեր հետ լինելը, մենք ունենք մեր մեջ վկայություն իր հոգու միջոցով, որ Աստված մեր հետ է, Աստված մեր ազգի հետ է, ու միայն Աստծո հոգով է, որ մենք կարող ենք վստահանալ, ու Աստծո հոգու վկայությունը մեր մեջ կրելով, մենք ավելի ավելի կքաջալերվենք այս օրի ընթացքում, որ Աստված մեր համար լավագույն օրհնությունն ունի պատրաստած։ Գիտեք, անկապ եթե մենք հիշենք Աստվածաշնչյան պատմություններ, հենց այն ժամանակ, երբ որ Աստծո իր ամսով կար ու մարդիկ դժվար իրավիճակի մեջ էին, մարդիկ իրանք կերակուր չունեին ուտելու, դարձյալ մենք այդ Աստվածաշնչյան պատմության մեջ տեսնում ենք, Աստծո ձեռքը իրանց հետ էր և այդ ձեռքը հրաշ կատարեց իրանց կյանքի մեջ։ Վստահ եմ, շատերը գիտեք այդ պատմությունը, չեմ ուզե պատմության վրա կենտրոնանալ, բայց այդ պատմության մեջ մենք տեսնում ենք դժվար իրավիճակ, սով, ճգնաժամ, բայց Աստծո ձեռքը ինքը իրավիճակ փոխեց, Աստծո ներկայությունը միջոց և հնարավորություն տվեց, ու հավատալով Աստծո խոստմանը մենք ունենք կարիք հավատալու հետևյալին, որ կկա մի պա, որ ես ամեն ուղղակի կանցնի, կկա մի պա, որ մենք նորից ու նորից կսկսենք ոչ միայն օնլայն ձևով հաղորդակցվել միմյանց հետ, այլ ամենքս կհավաքվենք այս վայրում միաբան պաշտելու Աստծուն, թե նորից այսօր մենք նորից միաբանության մեջ ենք, միաբանության մեջ ենք լինելով նույն հոգու մեջ, հառապանելով նույն Աստծուն, թե ֆիզիկապես իրարից հեռու։ Երբ որ մենք հավատում ենք Աստծո հրաշալի խոստումներին, ուզում եմ ամեն մեկը ձեր մեջ վերցնեք այս խոսքի սերմը, Աստված ամեն մեկի համար պատրաստել է ավելին, քան երբևէ որևէ աչք տեսել է կամ որևէ ականջ լսել է։
Ուզում եմ շարունակել Աստծո խոսքից ընթերցել Հռոմեացիների 8-րդ գլուխ 28-րդ խոսքից։ Այս խոսքի մեջ մենք նորից ու նորից տեսնում ենք հաստատություն այս Կորինթացիների թղթի վկայության խոսքի, ու հետաշտիր այս խոսքի մեջ Պողոս Առաքյալը ինքը հետևյալն է ասում. Հռոմեացիների թղթի 8-րդ գլուխ 28-րդ խոսքը. Բայց գիտենք, որ Աստծո սիրողներին ամեն բաները գործագից են լինում դեպի բարին, որ նա նախասահմանելով կանչել է։ Մենք այս ամառի մեջ տեսնում ենք Աստծո սիրողների համար ամեն բան բարին գործագից է լինում։ Անգամ այս իրավիճակները, որի մեջ մենք կանք և որոնք մենք անցնում ենք, Աստված ամեն բան բարին գործագից կանեն մարդկանց համար, ովքեր սիրում են իրան։ Նաև այն մարդկանց համար, ովքեր այս ճգնաժամի մեջ կանչում են Աստծո անունը, իրանց սերը, իրանց մեջ եղած սերը արտահայտելով դեպի Աստված։ Ուզում եմ, որպես այս խոսքերով մենք ամեն մեկս քաջալերվենք, ոչ թե նայենք այն երևույթային վիճակին, աշխարհով եղած այն ճգնաժամին, այլ հավատքով նայենք տիրոջ խոսքին և հավատանք, որ Աստված ամեն բան բարին գործագից է անում։ Եվ իրականում մենք կտեսնենք, ամեն բան բարին գործագից լինելով կփոխվի շատ ու շատ բաներ մեր երկրի մեջ, ամբողջ աշխարհին կփոխվի, անգամ մարդկանց սրտերը կփոխվեն ու ավելի ու ավելի կսկսեն դառնալ առ Աստված։ Ուզում եմ այս համարներից շարունակել կարդալ արդեն 31-32-րդ խոսքը. Ապա ինչ ասենք այն բաների համար, եթե Աստված մեզ կողմն է, ով է մեզ հակառակ, մի հատ գեղեցիկ խոսք, անգամ այս իրավիճակները ոչքան ու տեղի են ունենում, եթե Աստված մեզ կողմն է, ով է մեզ հակառակ։ Գիտեք, մենք որպես քրիստոնյաներ, որպես քրիստոնյա ազգ ունենք կարիք ապրելու այս հավատքով, Աստված մեզ կողմն է, ով է լինելու մեզ հակառակ, ու շարունակության խոսքը, որի ոշտուն էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, այն ինչպես նրա հետ ամեն բաները չի շնորել մեզ։ Մենք տեսնում ենք հիշատակություն Հիսուսի չխնայված կյանքի մասին։ Հիսուսը ով եկավ երկիր, Աստված ուղարկեց իրա ոշտուն, ով մարտածավ, ում չխնայեց Աստված հենց մեր համար։ Ու Հիսուսը ինքը խաչը բարձրացավ, անարգված մահով մահացավ մեր մեղքերի հողության համար։ Մենք տեսնում ենք Աստված ոչինչ չխնայեց մեր համար, ոչքան առավել մնացած բաները նա չի խնայելու։ Այսինքն մենք տեսնում ենք նորից ու նորից հրաշալի խոստում, եթե Աստված իր լավագույնին չի խնայել մեր համար, ոչ մի բան չի խնայելու։ Ու իրականում Աստված իր լավագույնին, իր միածին ոշտուն չխնայեց մեր մեղքերի հողության համար զո և պատարակ մատուցանելու։ Ուրեմն Աստված ոչինչ չի խնայելու մեր համար, ու իր խոսքի համաձայն ամեն բան բարին գործագից է անելու հենց իր սիրողների համար։ Մենք ամեն մեկը կանչված ենք Աստծո սիրո ներկայությունը արդացոլելու համար։ Զգալով Աստծո սերը մեր կյանքերի մեջ, մենք նույնպես սիրում ենք իրա, սիրելով իրան ծառայում ենք իրա, ու սա այն պատկանը, որ Աստված ամեն բան բարին գործագից է անելու։ Անգամ այս իրավիճակները, այն վիճակները, որ դու անցնում ես, անգամ այն ճգնաժամը, որ նրա կա, անգամ քո տանից ազատորեն դուրս ունես չանելու վիճակը, Աստված ամեն բան բարին գործագից է անում։ Ուզում եմ, որպես այս ընթացքի մեջ, օգտվելով այս պահից, ուզում եմ ամեն մեկի քաջալերեն, ձեր տների մեջ ավելի ուսումնասիրեք Աստծո խոսքը, ավելի աղոթքի միջոցով մոտեցեք Աստծուն, ավելի փորձեք ճանաչել, թե ով է իրականում ինքը մեր ամեն մեկի կյանքի մեջ, որովհետև իրականում Աստված ոչ միայն Աստված ով բնակված է երկնքում, այլ Աստված բնակված է նաև մեր ամեն մեկի կյանքի մեջ, ու Աստծո կամքն է, որպեսզի ամեն մեկս ավելի ավելի ճանաչենք իրան, ճանաչելով իրան վստահենք իր խոսքին, վստահելով իր խոսքին, իր խոսքը որպես իրական կերակուր ամեն օր սնվենք իր խոսքով։ Այս ժամերը, որի մեջ դուք ձեր տների մեջ եք, քաջալերում եմ, որպեսզի ամեն մեկը օգտագործեք ավելի ավելի տիրոջը մոտենալու մեջ։ Մեկ ուրիշ համարի մեջ, առաջի Կորինթացիների 10-րդ գլխի մեջ, մենք տեսնում ենք առաքյալը ինքը հորդորում է, հենց փորձության մեջ գտնվող ժողովրդին ու քաջալերում է հետևյալ կերպ։ Գիտեք, շատ անգամ մենք որպես մարդիկ մտածում ենք, գուցե այս փորձությունը ավելին է, գուցե այս փորձությունը ավելի դժվար է, ավելի ահավոր է, գուցե այս ճգնաժամը ավելի ավելի մեծանա,
Բայց ուզում եմ Աստծո խոսքից նորից խոստում ձևակերպել, նորից մի հրաշալի խոսք արտան, որը քաջալերանք է մեր համար։ Առաջի Կորինթացիների 10-րդ գլխի 13-րդ համարի մեջ մենք տեսնում ենք հետևյալ խոսքը. Ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողնի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվել, այլ փորձության հետ երկել պատրաստի, որ կարողանաք համբերել։ Այս խոսքի մեջ մենք տեսնում ենք կարևոր երեք մաս. ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից։ Գիտեք, մենք տեսնում ենք այս փորձությունը, որի մեջ ամբողջ աշխարհը կա, մեր երկիրը կա, ուղղակի փորձություն է, որը մարդկային է, փորձություն է, որի մեջ երկ կա, որի հնարավոր է հաղթել, այսինքն փորձություն չէ, որ անհնար է հաղթել։ Գիտեք, Աստված ինքը հավատարիմ է, շարունակության երկրորդ մասի մեջ մենք տեսնում ենք, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողնի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվել։ Գիտեք, իրականում էս ամեն մեկը հույս ու մխիտարություն է ամեն մեկիս համար, հույս ու մխիտարություն է մեր ազգի համար, հույս ու մխիտարություն է ամբողջ աշխարհի համար։ Աստված իր հավատարմության պատճառով թույլ չի տա, որպեսզի այս փորձությունը լինի ավելին, որպեսզի մարդիկ չկարողանան տանել։ Աստված իր հավատարմության պատճառով թույլ չի տա, որպեսզի այս փորձությունը բերի կործանում և բերի ավելում, այլ ինքը ամեն բան բարի իր կործակից է անում, ինքը ամեն իրավիճակ փոխում է։ Ու երրորդ մասի մեջ մենք տեսնում ենք հրաշալի խոստում, այլ փորձության հետ երկն էլ կպատրաստի, որ կարողանանք համբերել։ Գիտեք, երբ մենք սկսենք հավատալ այս ճշմարտության խոստումներին, մենք կարողանանք հստակ ձևով տեսնել անկամես իրավիճակի մեջ Աստված երկ ունի, Աստված երկ ունի մեր ազգի համար, Աստված երկ ունի բոլոր այս մարդկային սերունդի համար, ամբողջ աշխարհի համար, ու կարևոր է, որպես մենք հավատանք այս խոստմանը։ Աստված հավատարիմ է, երբ փորձությունը ավելին չի լինի մարդկային կարողությունից, և Աստված երկ ունի նաև այս իրավիճակի համար։ Մենք որպես քրիստոնյաներ, կարևոր է, որպես մեր աղոթքը, մեր աղավաղը ուղղենք Աստծուն, որպես այս երկը իրականում բացահայտվի այս մարդկային սերնդի համար, այս երկը բացահայտ դառնա մեր երկրի համար։ Անգամ գիտեք, իրականում կուզենանք տեսնել անգամ այս սահմանափակումները, որ նորական մեր երկրի մեջ, ուզում եմ տեսնել միջոց, որը ավելի ավելի կկանգնեցնի հիվանդության տարածումը, ու ամեն մեկս ուղղակի ունենանք մի ատիշ, մեր աղոթքը ու մեր աղավաղը թող լինի ուղված առաստված հենց երկի համար։ Որոշակիորեն ուզում եմ ուշադրություն դարձնել հետևյալ բանի վրա։ Գիտեք, իրականում գուցե այսօր մարդիկ սկսեն մտածել, ինչու համար են մահերը, ինչու համար են այս հիվանդությունները, այս խնդիրները, որոնք տեղի են ունենում։ Գիտեք, ամեն ինչի համար գուցե կա պատասխան, կա պատճառ, բայց ուզում եմ որոշակիորեն իմ հասկացածը ձեզ մատուցել։ Գիտեք, շատ անգամ մենք տեսնում ենք, աշխարհը ինքը անբարտավանության ու հպարտության մեջ է, անգամ շատ երկրներ, շատ պետություններ ու շատ ու շատ հասարակությունների մեջ մարդիկ մտածում են, որ իրանք այլևս Աստծո կարիքը չունեն, իրանց գիտությունը, իրանց բժշկությունը հասել է այն կետին, որի մեջ իրանց մոտ ամեն բան հնարավոր է ու իրանք կարողանում են ամեն իրավիճակի մեջ ունենալ պատասխան, ամեն հիվանդության դեմ իրանք պատասխան ունեն։ Կարծես թե հասարակությունը այս երկրի վրա ապրող հասել էր այն ժամանակների մեջ, որ հակառակվել էր Աստծո հետ, անբարտավանացել էր Աստծո առաջ ու մտածում էր, որ իր ապասուկը, իր կարողությունը ինքն իրեն կաջակցի։ Բայց այս իրավիճակների մեջ մենք սկսում ենք տեսնել ազգերի և մարդկության փոքր լինելը, սահմանափակությունները, որ անգամ մեկ փորձության մեջ բժշկությունը, գիտությունը, հզոր պետությունները իրանք ի վիճակի չեն կապնել և լուծում գտնել, ու հենց այս իրավիճակի մեջ է, որ մարդիկ իրանց հայացքը ուղղակի ուղղում են դեպի Աստված, ուղղակի իրանց հայացքը ուղղում են դեպի Աստված, և Աստծո խոսքը, որ ասում է Հռոմեացիների թղթի մեջ, 8-րդ գլխի մեջ, որ Աստված ամեն մեկին անհավատության մեջ արգելել է։ Գիտեք, մարդկային գիտությունը, պետությունների հզորությունը, որ ասել են մագաշտակին, որ մարդկանց հույսը և ապավենը սկսել էին դառնալ իրանց կարողությունը, իրանց գիտելիքը, հանկարծ մենք տեսնում ենք մի իրավիճակի մեջ,
Աստված թույլ է տալիս մարդկությունը կարելի այն վիճակի մեջ, որ ամեն մեկի իր հավատքը ուղի առ Աստված։ Ինչու համար, որովհետև Աստված ուղղակի խոստացել է, Աստված ամեն մեկին աշկելում է անհավատության մեջ, եւ ամեն ծուկ ծռելու է Աստծո առաջ, Աստծուն պաշտելու եւ Աստծուն մեծարելու համար։ Ու իրականում ես ուրախ եմ, անկամ մենք կարողանում ենք ինտերնետի միջոցով տեսնել, անկամ Ամերիկայի կոնգրեսում, անկամ շատ ու շատ վայրերում, անկամ փողոցների մեջ մարդիկ ծունգի են գալիս Աստծո առաջ, մարդիկ իրանց անաղավը, իրանց աղոթքը ուղում են առ Աստված, եւ իրականում այս իրավիճակի մեջ կատարվում է խոսքը, որ Աստված անհավատության մեջ մարդկանց աշկելում է, եւ այս աղոթքը աղավը, որ բարձրանում է Աստծուն, այն երեսները, որոնք այսօր ուղված են Աստծուն, այն ձեռքերը, որոնք այսօր բարձրացած են Աստծուն, իրականում մենք կտեսնենք այդ ամեն ինչից հետո օրհնություն այս երկրի վրա, աշխության օրհնություն այս երկրի վրա։ Մարդիկ այս վիճակի մեջ իրանց աղաղակի պատճառով, իրանց աղոթքի պատճառով, իրանց մեջ կսկսի առաջանալ հոգևոր սո, հոգևոր քաղց, Աստծո երեսի իրականում փնտրելու, ու այդ ամենը պատճառ կհանդիսանա, որպեսզի Աստված կերնական ձևով այցելություն անի ազգերին ու պետություններին։ Ուղղակի իմ հավատքը սա է Աստծո խոսքի համաձայն։ Ուզում եմ ամեն մեկի քաջալերել, այս օրերի ընթացքում ավելի ուժեղ եղեք, ավելի ավելի եղեք աղոթքի մեջ, ունեցեք հարգություն, ունեցեք պատկամ Աստծուց, ձեր աղոթքը ու աղաղակը թողված լինի դեպի երկինք հառավանությամբ, գոհանալով Աստծուց ամեն իրավիճակի մեջ, ամեն բանի համար, անկամ աղոթեք մեր ազգի համար, այս երկրի կացության մեջ, քանի որ իրականում այս երկիրը այսօր աղոթքի կարիք ունի, ու մենք որպես քրիստոնյաներ, մենք որպես քրիստոնյա ազգ ունենք կարիք դիտարկելու, մեր աղոթքով մենք շրջապատելու ենք մեր երկիրը, մեր աղոթքով մենք շրջապատելու ենք համայն աշխարհը, մեր աղոթքը լինելու է տարբեր երկրների համար։ Գիտեք, շատ ու շատ անգամ ես իմ պատկանների մեջ ասել եմ հետևյալը, աղոթք չի նշանակում լինել եսակենտրոն աղոթով, աղոթք նշանակում է աղոթել եւ բարեխոսել ուրիշների համար, աղոթել եւ բարեխոսել ոչ միայն մեր ազգի համար, այլ այն ազգերի համար, ովքեր այսօր ավելի ավելի ճգնաժամի մեջ են, որտեղ ավելի ավելի վատարագույն է վիճակը, ուղղակի աղոթենք այդ ազգերի համար, մեր աղոթքը բարձրացնենք երկիր, եւ անկամ այս իրավիճակի մեջ գուցե լավագույն ձևով կարողանանք սովորել աղոթել, իմանալ չի նշանակում աղոթել միայն քո համար, այլ աղոթել նշանակում է աղոթել նաև ուրիշների կարիքների համար, աղոթել մեր ողջ ազգի համար, աղոթել ուրիշ երկրների համար, որպեսզի Աստծո պաշտպանությունը, Աստծո օրհնությունը լինի ուղղակի ամեն մեկի բաժինը։ Ես ուզում եմ շարունակել Աստծո խոսքից, նայեք ևս Սուրբ գրային մի երկու համար, որ իրականում քաջալերական է մեր համար։ Մաղաթեայի մաշկարարության 3-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք հզոր Աստվածային խոստում։ Մաղաթեայի մաշկարարություն 3-րդ գլուխ ու խոստում է հետևյալը 16-րդ համարից։ Այն ժամանակ խոսեցին Տերից վախեցողները իրար հետ, եւ Տերը ականջ դրեց ու լսեց, եւ հիշատակի քիչ գրվեց նրա առաջին Տերից վախեցողների համար, եւ նրա անունը պատվական համարողների համար։ Մենք տեսնում ենք այս խոսքը ուղված է մարդկանց, ովքեր վախենում են Աստծուց, ովքեր իրանք իրար մեջ խոսում են, իրար քաջալերում են աղոթել, իրար քաջալերում են ավելի ավելի Աստծո երեսը փնտրել, ու Աստծո խոսքը ուղղակի ասում է, երբ որ Տերից վախեցողները խոսեցին իրար հետ, Աստծո առաջ միակ հիշատակի քիչ գրվեց։ Գիտեք, ուրց է այդ հիշատակի քիչը, պարունակում էր խոստումները, օրհնությունները, որ Աստված տալիս է իր խոսքի միջոցով։ Գուցե այդ հիշատակի կրկի մեջ գրված են այն աղոթքները, այն երկյուղած խոսքերը, որ քրիստոնյաները խոսում են միմյանց հետ։ Գուցե այդ հիշատակի կրկի մեջ գրված են բարեխոսական աղոթքը այս երկրի համար, այն աղոթության աղաղակը, որ այսօր բարձրանում է երկրից դեպի երկինք, որպեսզի մարդկային սերունդը ուղղակի Աստծո փառքը կարողանա տեսնել։ Ուզում եմ շարունակել 17-րդ համարից, և նրանք իմը կլինեն, ասում է զորաց Տերը, ինչ հրաշալի է, երբ որ Աստված ինքը հայտարարում է մարդկանց համար, ովքեր վախենում են իրանից,
Ուշադրություն եմ դարձնել,
Ոչ թե կխնայեն մարդկանց, ովքեր վերստին ծնված են եւ աստծո ոստիներ են, այլ կխնայեն մարդկանց, ովքեր ոստիներ են ու ծառայում են աստծուն։ Ու դրանից հետո է, որ ընդգծված ձևով տարբերություն կլինի աշտարի եւ անբարշտի մեջ, աստծուն ծառայություն անողի եւ ծառայություն չանողի մեջ։ Ուզում եմ կարդալ 31 համար, ու գուցե այս համարը կարդալով վերջացնեմ պատկամս։ Հռոմեացիների 11-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք Աստծո խոստումները, Աստծո պարգևները բոլոր ժամանակների համար։ Գիտեք, շատ ու շատ անգամ մարդիկ սկսում են մտածել, գուցե այս պահի, գուցե դժվար ժամանակի մեջ Աստծո խոսքը չգործի, Աստծո խոսքը չգործի մեր կյանքի մեջ, բայց մենք Հռոմեացիների 11-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք այն ամեն խոստումները, որ Աստված տվել է բոլոր ժամանակների համար են, Աստված երբեք չի զղջում իր խոստումների համար։ Հռոմեացիների 11-րդ գլուխ 29-րդ համարից են կարդում, որովհետև Աստծո շնորհքը եւ կոչումը զղջալ չունի։ Այս շնորհքը այն ողորմությունը, որ Աստված ունի իր երկրի համար, որ Աստված ունի իր ժողովրդի համար, երբեք զղջալ չունի։ Աստված այն ինչ խոստացել է, այն ինչ շնորել է, ուղղակի մեր հետ է, մեր մեջ է, Աստված երբեք չի զղջում այդ ամենի համար։ Ուզում եմ շարունակել նաև 32-ից 36-րդ խոսքերը, որովհետև Աստված ամենին անհավատության մեջ արգելեց, որպեսզի ամենին ողորմի։ Գիտեք, քիչ առաջ ես խոսեցի այս մասին։ Աստված ամեն մեկին աչքելել է անհավատության մեջ։ Ինչն է պատճառը, որ Աստված ուզում է, որպեսզի մարդիկ ասկերը ապարգեն իրան, որպեսզի ամեն մեկին Աստված ողորմի։ Այսօր գիտեք, սա մի փոքր պատասխան է, թե ինչու համար է երկրի վիճակը այս վիճակի մեջ, երկիրը գտնվում այս վիճակի մեջ, որպեսզի Աստված ամեն մեկին ողորմի, որպեսզի ամեն շուրթեր այսօր բարձրացնի Աստծո անունը, որպեսզի ամեն ծուն ծրի Աստծո առաջ, Աստված ամեն մեկին աշկիլեց անհավատության մեջ, ու այսօր մարդկանց հայացքը ուղղված է դեպի Աստված, ինչու համար Աստված աշկիլում անհավատության մեջ, որպեսզի ամենքին ողորմի։ Այս խոսքի համաձայն այսօր ես իրավունք ունեմ հավատալու, Աստված մեծ ողորմություն է անելու ազգերին, Աստված մեծ ողորմություն է անելու այն ազգերին, ովքեր ավելի ծանր վիճակի մեջ են, Աստված մեծ ողորմություն է անելու մեր հայ ազգին, որովհետև ես վստահ եմ, այսօր շատերը աղոտում են Աստծուն, ու փառք Աստծո են եկեղեցիների համար, այն հողների ու ծառաների համար, ովքեր հաճախակի քաջալերում են մարդկանց, անկախ ամեն ինչից մարդիկ եկեղեցի հաճախում են թե չէ, եկեղեցու անդամ են թե չէ, այսօր ես վստահ եմ, շատ շատերի շուրթերի վրա աղոթք կա, շատ շատերի շուրթերը սիրտը ուղղակի կանչում է Աստծուն, ու սա պատճառ է, որպեսզի Աստված ողորմի շատերին, հարկ Աստծու իր հրաշալի խոստումների համար։ Եվ ուզում եմ կարդալ շարունակությունը, որ իրականում խոսում է Աստծո մեծության մասին։ Գիտեք, երբեք չմտածես, թե իրավիճակի մեջ Աստծո փառքը չի երևում, Աստծո փառքը երևում է ցանկացած իրավիճակի մեջ, անկամ այս կապի մեջ Աստծո փառքը երևում է, անկամ այս սահմանափակության մեջ, որի մեջ գտնվում ենք մենք բոլորս, Աստծո փառքը երևում է, ու Պողոս առաքյալը, ով անցել է հալածանքների միջով, անցել է բանդային ճանապարհով, ունեցել է ավելի մեծ սահմանափակումներ, հանկարծ ինքը իր աղոթքի մեջ բերում է հետևյալ խոսքերը, որ իրականում քաջալերանք է մեր ամեն մեկի համար։ Ուզում եմ կարդալ ձեր համար Հռոմեացիների 11-րդ գլուխ 33-ից 36-րդ խոսքը. Ով Աստծո մեծության եւ իմաստության եւ գիտության խորություն, ինչպիսի անքննելի են նրա դատաստանները եւ անհասկանալի են նրա ճանապարհները, որովհետև ով կիծավ տիրոջ միտքը, կամ ով եղավ նրան խորտակից, կամ ով նրան առաջուց մի բան տվավ, որ նրան հաղթություն առնե նրանից, որովհետև նրանից եւ նրանով եւ դեպի նա է ամեն բան, նրան փառք հավիտյանս, ամեն։ Գիտեք, հրաշալի խոսքեր, Աստծո մեծության, իմաստության ու գիտության մասին, իր անքննելի դատաստանների ու անհասկանալի ճանապարհների մասին։ Այո, այսօր մենք ունենք հարցեր, այսօր կան բաներ, որոնք անհասկանալի են մեր համար,
Բայց գիտեք, մենք տեսնում ենք Աստծո դատաստաններն ու ճանապարհները անհասկանալի են, ուղղակի անհասկանալի են, եւ ոչ մեկս ոչինչ չտվեցինք իրան, բայց ինքը պատրաստ է առատորեն շնորհելու իր հայրական սիրողությունները, որովհետեւ ամեն բան դրանից նրանով եւ դեպի նա է։ Գիտեք, այսօր իմ աղոթքը, որպեսզի ազգերը եւ մարդկային այս ծերունդը կարողանա հասկանալ, որ ամեն բան Աստծուց, Աստծո եւ դեպի Աստված է ուղված, ուղղակի դատարանք լինելու եսակենտրոն, դատարանք լինելու ինքներս մեր վրա կենտրոնացած, լինեք մաշտիկ, ովքեր կարողանան դիտակցել, ամեն բան նրանից է, ամեն բան նրանով է եւ ամեն բան դեպի նա է։ Ուզում եմ հենց այս խոսքերով, հենց այս խոսքերով ուզում եմ վերջացնել եւ սկսենք մեր աղոթքը, դիտակցելով, որ ամեն բան նրանից, նրանով եւ դեպի նա է։ Բողոշնյալ լինի մեր Տիրոջ անունը։